Ներին արատի կազմում նախ ուրարտուի կազմում չկան նաև Ֆարասոս Բիլիսի եւ Սանոգոն, Սանոգոն ուղակի հանգստանալու հնարավորություն է ստացել առանց որևէ լուրջ պատճառի, ուղակի չին գրկվել հայտացակում, իսկ Ֆարասոս Բիլիսը նույնպես արգելի պատճառներով բացակայում ուրարտուի հայտացուցակից Արարատի կազմում Փյունիկը, Արարատ, Արմենիան եւ Ալաշկերտը նույնպես ինչքան հնարավոր է հեռուն կգնան Եվրագավաթներում։ Խարիտոն Այվազյանի վտանգավոր փոխանցումը արված է Խլյոբասը, Մայրովիչ գնդակը հայտնվում է դարպասում եւ Արտեմ Գասպարյանը արձանագրում է դարպասի գրավում, խաղից դուրս վիճակ չկա, Արարատի ֆուտբոլիստները խաղից դուրս վիճակ են պահանջում հետ, հիմա տեսնենք կրտնապատկերը, խորքից հետևում է շատ լավ փոխանցում բարի կողմից Խարիտոն Այվազյան, վերջինիս կողմից իհարկե գոլային փոխանցումը Դմիտրո Խլյոբասը կատարեց, բայց հենց Խարիտոն Այվազյանի սրող փոխանցումից հետո ծնվեց այս ամենը, խնդրեմ եւս մեկ անգամ տեսնում ենք եւ այս կրտնապատկերը արդեն շատ հարցերի պատասխան է տալիս Արատի գրոհը Արզոյան, Աջի Հակոբյան, Կրկին Կասիմ Աջի որոշեց արված կատարել վտանգավոր էր շերրոցով գնդակի մոտ, տեսնենք այս անգամ ինչը որոշում է կայացնում, արվածում է Ռազմիկ Հակոբյանը եւ դառնում հրաշալի գոլի հեղինակ, քիչ առաջ ունենալով շատ ավելի լավ արվածային դիրք որոշեց փոխանցում կատարել, բայց այս անգամ խորամանկում է Ռազմիկ Հակոբյանը, երևի ավելի շատ բոլորը մտածում էին, որ փոխանցում է լինելու, որոշեց գրավել դարպասի հեռավոր անկյունը եւ ֆանտաստիկ գոլ է ստացվում այս մրցաշրջանում, քանի անգամ է նման գեղեցիկ գոլ էր խփել Արարատի առաջատարներից մեկն է, ամենանվիրված ֆուտբոլիստներից մեկը եւ այդ ամենը հայելային պատկերով վերադառնում է Ռազմիկին, նա նաեւ գեղեցիկ գոլեր է խփում եւս մեկ անգամ վայելենք ինչպիսի հարված է կատարում Մարսեն Բեգլարյանը, չհասավ նաեւ Արման Ղազարյանը եւ գեղեցիկ հարվածով հաշիվը դառնում է 1-1, 7-րդ գոլը Ռազմիկ Հակոբյանի ընթացիկ մրցաշրջանում, 29 խաղ 7 գոլ 3 գոլային փոխանցում չի դարպասին, հիմա եւս մեկ սուր գրոհ է ձեռնարկում Արարատը, Գորմալակյան, Կասիմ Հաջի լավ փոխանցում է, Հաջին էլ կատարում է պատասխան փոխանցումը եւ բարին կրկին հերթական անգամ Ռանսոմ Իբե, Իբե եւ մոտակա անկյունը փորձեց գրավել, բայց արված է ծոլվածաշիվը, թիմերից ոչ մեկը այդպես էլ լրջորեն չկարողացավ տիրել նախաձեռնությանը, Ալասան Ֆայե հրաշալ կա փոխանցում Կարիոկայի կողմից եւ դարպասաձողն է փրկում Արարատին, այսպիսի վտանգավոր ստանդարտ եղավ, գնդակը խաղի մեջ մտցնում, Բաշոյանը լավ չընդունեց, ակագրում է Արարատը, Ռանսոմ մաչ եզրում ազատ է Հաջին եւ ստանում է գնդակը, Կասիմ Հաջի արագություն է զարգացնում, Հաջի, Հաջի եւ չի կարողանում գրավել դարպասը Ռազմիկ Հակոբյանը, հրաշալի հնարավորություն շկել, որից հետո միայն անդրադարձել էր գնդակը դարպասաձողից, ա Ռազմիկ Հակոբյանի դրվագը, Խարիտոն Այվազյանի ձախ տեղափոխություն, Մաքսիմ Մայրովիչ, Ավասարյան, Մայրովիչ չկարված, արբացում է Լևոն Բաշոյանը եւ անկյունային առաջին իրադարձային պահը երիտասարդ եւ հերթական կորուստը կան տարածություններ Արարատի համար, վտանգավոր ակագրոհ է Լամին Կոնե, Կոնե եւ Սեգլարյան, ֆանտաստիկ է գործում Մայաստանի առաջնականի դարպասապահը, հրաշալի սեյվ է եւ Արարատի ակումբ 83 միավորով կավարտի մրցաշրջանը, եթե հիմա այս գրոհը գոլի չվերացեն Սաբուա եւ այստեղ է Նեմանյա Լեմայիչը, վերջ կարծես այո։